Այսօր Թումանյանի ծննդյան 150 ամյակն է, ինչպես գիտեք, եւ ամբողջ քաղաքում եւ ամբողջ հանրապետությունում տարբեր միջոցառումներ են կազմակերպվում եւ մեր կազմակերպությունը Խատուտիկ կրթական հասարակական կազմակերպությունը նույնպես արձագանքել է Նիկոլ Աղբալյանի անվան դպրոցի սաների խնդրանքին եւ մենք կազմակերպել ենք նրանց այդ դասընթացներ, ուսուցում, սովորեցրել ենք ժողովրդական տիկնիկներ պատրաստել եւ այդ տիկնիկներով ներկայացում բեմադրել։ Այսօր երեխաները բեմադրելու են Երևանի պատմության պետական թանգարանում, բեմադրելու են բարեկենդանը Հովհաննես Թումանյանի։ Մի երկու բառ պատմեմ մեր կազմակերպության մասին, մենք 2005 թվականից գործում ենք եւ Հայաստանի տարբեր մարզերում, հեռավոր համայնքներում, հիմնականում սահմանամերձ համայնքներում իրականացնում ենք կրթական ծրագրեր երեխաների հետ, դպրոցահասակ երեխաների հետ եւ այդ ծրագրերը հիմնականում նվիրված են երեխայի իրավունքներին, հանդուրժողականությանը։ Ախ ինչ լավ է սարի վրա անցնում օրեր անուշանուշ աներջային թեթև ասա ամպուհով էր նանուշանուշ։ Երազում ես մնակի, ելավ դեմս հարցմունքի, աստված բայի քոզակին, ոնց էր համը իմ ձակի։ Այսօր լրանում է ամենայն հայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյանի 150 ամյակը և ինչ բանաստեղծություն կհիշեք իր ստեղծագործություններից։ Հոգուս հատոր, սրտից կտոր, դասից համար դու մի հոգար, թե կան դասեր, կան այվ սեր, և ինչ զարմանքի մահոնյակ, որ դերատի մի պատանի, սերը սրտում, դասը սրտում։ Սա Թումանյանի առաջին ստեղծագործությունն է։ Թումանյանը հանճարների հանճար է։ Եվ եթե մենք այլևս ոչ մի բան չկարողանանք ստեղծենք, Թումանյանը հայոց մշակույթը համաշխարհային մակարդակով կպարտկի ևս մի 1000 տարի։ Թումանյանի գրքերը քաղցր են, ինչպես մրգերը, 4 որդիները, ուժի ծնկած մի հայր կասես, 4 հարազատ որդի ուներ, 4 էլ կերած, 4 էլ խմած, 4 էլ մի մոր ձեռքով պահած, և ահա մի օր հայրը նախաճաշելիս մի կտոր հաց բկում մնաց, նա դիմեց որդիներին այսպես, Պողոս ջուրբեր, Պողոսը դիմեց մյուսին, Պետրոս ջուրբեր, և այսպես մինչև հերթը հասավ փոքրին, Հայրիկ, իմ սիրելի, դարդ մի անի դու իսկի, ավելի լավ է, ինքդ խմես, մի բաժակ էլ հետդ բերես։ Շնորհավորում ենք Նիկոլ Աղբալյանի անվան թիվ 19 դպրոցի 4 դասարանի սաներես, այսօր հյուրընկալվել ենք Երևան քաղաքի պատմության թանգարանում, որպեսզի այս միջոցառումը նվիրենք մեծ բանաստեղծի Հոբելյանին։ Մենք կներկայացնենք Հովհաննես Թումանյանի բարեկենդան հեքիաթը մեր ձեռքերով պատրաստած տիկնիկների օգնությամբ։ Մի անգամ մարդը կունակալից շալակին մի քանի փուլ եղն ու բլից։ Այդ կրիրի հիմեր եղն ու բլիցը տար մարանու պահի։ Այմար ես կան եղն ու բլիցը մի անգամից ինչի համարես արեմ վեր։ Չէ ասում եմ տար պահի բարեկենդանի համարը։ Հա, դե
Նիկոլ Աղբալյանի անվան համար 19 դպրոցի սաները, 4-րդ դասարանցիները այսօր ներկայացրեցինք Բարեկենդան հեքիաթը, քանի որ այսօր Հովհաննես Թումանյանի 150 ամյակն էր։ Մենք պատրաստել էինք տիկնիկներ, որոնցով այսօր մենք խաղացինք մեր դերերը։ Այս տիկնիկը դու ես պատրաստել։ Այո, մեզ վերել էին հատուկ պարագաներ, որոնց միջոցով մենք պատրաստեցինք։ Տեսնում եմ, որ տիկնիկը դեմք չունի, աչքեր, դա մտածված ես արել։ Այո, որովհետև ամեն մարդ պետք է տեսնի տիկնիկի վրա իր պատկերացրած դեմքը։ Դու ինչպիսի դեմք ես պատկերացնում։ Ուրախ։ Տիկնիկը դու ես չէ պատրաստել, կպատմես տիկնիկի պատրաստման պատմությունը։ Առաջինը շորը ես ուզում էի մտածել ինչ ձևով անել եւ հասկացա, որ ջինսից կարելի է կամբինիզոն սարքել։ Հետո գրպանները արել եմ 2 հատ, ներքևում էլի, չգիտեմ ինչի եմ արել 4 հատ, բայց սազում էր ներքևը մի բան, որ լիներ էլի։ Կոճակները նույնպես ինքս եմ պատրաստել, բայց մի ձև քառակուսի են ու ինձ դուր է գալիս մեկը։ Վերևից արել եմ կտորներ, հետևի կանաչը գույնն եմ հասկացել, որ գույնը կարա սազի, չգիտեմ սազում է թե չէ, եւ կանաչին դրա համար եմ արել, որովհետեւ ինքը ընկնում էր, որ դա չանե, ինքը ընկնելու էր ու տիկնիկի շորը բարի գնար։ Իսկ տիկնիկը ունի աչքեր, բայց չունի բերան։ Բերան, որովհետեւ մեր ուսուցիչը մեզ ասել է, որ յուրաքանչյուր մարդ կարող է այդ դեմքի իր դեմքի վրա գտնել ժպիտ կամ տխուր կամ միջին, կամ եթե մարդ ոչինչ չի պատկերացնում, ուրեմն ոչինչ չի տեսնի, բայց վարդագույն գույնից հասկացվում է, որ նա ուրախ է։ Սա քո առաջին տիկնիկն էր։ Փայտից, այո։ Մտածում էի, թե ինչ որ հագցնեմ։ Սկզբից մտածում էի, որ պետք է անեմ կարճաթև մայկա ու գեղեցիկ շալվար, հետո բայց մտածեցի, որ չէ, ավելի լավ է սիրուն շորի կանեմ, ավելի հեշտ է ու ավելի սիրուն է։ Հետո ես հետևից արեցի փեշը, բայց այն ժամանակ, երբ որ ես մազերը չկային, այստեղից էր փեշը գալիս, ու տենց ինձ ես հասկացա, որ էսի ինչ-որ հայկական աղջիկ է, ու տեր չի կարողանում իրեն ինչ-որ անուն դնել։ Ինձ էլ հաճախ են բոլորը հարցնում, տիկնիկի տանունը ինչ է, տիկնիկի տանունը ինչ է, ես էլ ասում եմ, հլը չեմ որոշել, բայց հետո ես մտածեցի, որ կարելի է մազեր անել։ Իսկ հիմա որոշել ես անունը։ Հա, Նազենի։ Ու տենց հետո ավելացավ ես մազերը, ես էլ մտածեցի, որ այսի արդեն հայկական աղջիկ չի, ինքը հայկական ու նորաձև աղջիկ, ժամանակակից աղջիկ։ Հա, իրեն շարքում եմ մտնում, ուտես մտածեցի ինչ որ նոր անուն դնեմ։ Հետո ականջողներ, ու ինձ իմ ուսուցիչը ասեց, որ պետք է աչքերը շարժվող անեմ, որ մի քիչ ավելի հետաքրքիր լինի։ Տեսնում եք նկարումն այն ենքը ու այսքը։ Հովհաննես Թումանյանը պատահական չէ, որ ազգային բանաստեղծ է համարվում, սիրում ենք բոլորս, այդ ժողովուրդն է սիրել եւ շարունակում է սիրել Հովհաննես Թումանյանին, եւ պատահական չէ, որ այս օրերին բոլորը ուզում են միջոցառումներով որևէ կերպ հանդես գալ նրա ծննդյան 150-ամյակի արթիվ։ Այդպիսի մի միջոցառում կազմակերպել էր նաև Նիկոլ Աղբալյանի անվան համար 19 դպրոցը, եւ միջոցառումը իրականացնելու վայր ընտրել էր մեր թանգարանը։ Առաջարկեցին մեզ, մենք էլ սիրով համաձայնեցինք, եւ նրանք փետրվարի 19-ին, Հովհաննես Թումանյանի ծննդյան օրը, եկան թանգարան, կազմակերպեցին իրենց միջոցառումը, որը կարծում եմ շատ լավ անցավ, շատ ներկայանալի եւ շատ ուսուցողական միջոցառում էր, եւ դպրոցականների համար, եւ մեծերի համար, մեզ բոլոր որիս համար։ Մենք հիշեցինք նաև մեր մանկության տարիները, ես հիշեցի այն երգը, ինչպես մենք էլ ժամանակին դպրոցում կազմակերպում էինք միջոցառում եւ երգում էինք, ուրախանում, արտասանում այդ բանաստեղծությունները, եւ ահա միջոցառման ավարտից հետո նրանք կազմակերպել էին նաև ավանդական դարձած իրար գիրք նվիրելու արարողությունը, արեցին դա մեծ սիրով, նկատելի էր, թե ինչպես են երեխաները անհամբեր սպասում, որ գա իրենց հերթը, իրենք էլ մոտենան, ստանան գիրքը իրենց ընկերների ձեռքով, ով կնվի իրենց այդ գիրք, դա հատկապես նկատելի էր, որից հետո նրանք ստացան նաև նվերներ միջոցառման կազմակերպիչների կողմից և Երևանի քաղաքապետարանի կողմից։